Բայոց ձորի մարզի Գոմք գյուղն է։ Նախիջևանի սահմանից մոտ 7 կիլոմետր հեռավորության վրա գտնվող գյուղն ունի մոտ 300 բնակիչ։ Վատ ճանապարհների պատճառով գոմքեցիները շատ չեն շփվում հարևան գյուղերի ու քաղաքների հետ։ Սոցիալական պայմաններն են ծանր։ Հայաստանում կապի առաջատար օպերատոր Վիվասել MTS-ը հոգացել է սահմանապահ գյուղացիների փողոցների լուսավորության հարցը։ Մենք գիտակցում ենք ու հասկանում ենք, որ դա հայերդոգոս չի ծածկում, բայց մենք մեր գործերը միշտ գրում են շահունակական բնույթ։ Վայրի բնության և մշակութային արժեքների պահպանման հիմնադրամը և Վիվասել MTS-ը այլընտրանքային էներգիա ծրագրով ավարտել են 18-րդ համատեղ նախագիծը։ Վայոց ձորի մարզի Գոմք համայնքում տեղադրվել է 37 կետից բաղկացած լուսադիոդային համակարգ։ Համայնքի բյուջեն շահեց են բանով, որտեղ մենք չունեինք, իսկ ուրիշները մեզ, որ առաջարկել էին նախկինում, ինձ առաջարկեին անձամբ, տարեկան մեզ ամենաքիչ ասում էին 500-600 հազար դրամ գումար ա պետք։ Մենք համոզվել ենք, որ տարեկան մի 120 հազար դրամ ընդամենը գումար ա լինելու, որը մեր համար դժվարություն չի։ Գոմքը 2 տասնամյակ արտաքին լուսավորություն չի ունեցել։ Նոր գործարկված արտաքին լուսավորության LED համակարգը կլուսավորի գյուղի գրեթե 60%-ը 1300 մետր տարածությամբ։ Իրոք հոսանքը մն էլեկտրաէներգիան նաև հույս է։ Բնապահպանական և էներգաարդյունավետ LED լուսավորությունը էներգիայի ծախսը կնվազեցնի 80%։ Դրանք արդյունավետ են դիմացկուն և կարող են ավելի երկար ծառայել, քան սովորական էլեկտրական լամպերը։ Կազմակերպիչները խոստացան, շուտով գյուղը կլուսավորվի ամբողջությամբ։ Աղվան Ասոյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։